Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցակիցս աուդիտորների պալատի նախագահ տնտեսագետ Նաիրի Սարգսյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար, պարոն Սարգսյան։ Ես եմ շնորհակալ։ Քաղաքական process-ները ո՞նց են անդրադառնում եւ ոչ միայն անդրադառնում, նաեւ վնասում մեր տնտեսությանը։ Քաղաքական process-ները ուղղակի կապ ունեն տնտեսության կամ առաջխաղացման կամ անկման հետ եւ որտիսի մենք ձևակերպենք տնտեսության կայունությունը եւ տնտեսական զարգացումը, տնտեսական պոտենցիալը, ներդրումային գրավչությունը ինչից է կախված, դրանք կախված են մի քանի հանգամանքներից, որոնցից մեկը քաղաքական կայունությունն է։ Եվ քաղաքական այս անկայուն իրավիճակը բնականաբար շատ բացասաբար է առադարձում տնտեսության վրա, կարելի ասել, տնտեսությունը հասցրել է արդեն անդունդի։ Եթե մի քանի ամիս առաջ ձևակերպում էինք, որ տնտեսությունը գահավիժում է եւ պետք է արգելակել, այժմ ձևակերպում ենք, որ մոտենում ենք անդունդից, արդեն գլորվել ենք եւ մոտենում ենք վերջնակետին։ Մասնավորապես, եթե հաշվի առնենք, թե առաջին երամսյակի կտրվածքով ինչ ունենք տնտեսության մեջ ակտիվության տեսանկյունից, եթե չեմ սխալվում, վիճակագրական ծառայությունը թվերը արդեն հրապարակել է, մենք ունենք տվյալները եւ 7.5 տնտեսական ակտիվության ցուցանիշի նվազում ունենք։ Սա ո՞նց է անդրադառնում եւ առհասարակ ինչպես կբնութագրեք առաջին երամսյակային հաշվետվությունը։ Մի փոքր ճշգրտում անենք, դեռևս երամսյակային չեն, դրանք հունվար ամսվա տվյալներն են եւ բնականաբար կանխատեսել իր տանգումը եւ հետ պատերազմական ազդեցության կանխատեսումներ, դա թե պարզապես են, որ շարունակվելու է անկումը։ Դրա համար կային մի քանի հանգամանքներ, կարող ենք սկսել դեռևս ամենասկզբից։ Մենք 2020 թվական մուտք գործեցինք արդեն իսկ թույլատված տնտեսական պոտենցիալով, այսինքն երբ որ թմբկահարում էին, որ 2015-ին ունեցել ենք աննախապատեպ տնտեսական աճ եւ այլն, մենք պետք է գնահատենք եւ հասկանանք, թե ինչից էր այդ տնտեսական աճը բաղկացած։ Տնտեսական աճը բաղկացած էր հիմնականում տրանսպորտային միջոցների ներմուծում եւ վերարտահանումից, որը որ ժամանակավոր բնույթ էր կրում եւ 20 թվականին արդեն դա մենք չէինք ունենալու, եւ բաղկացած էր նախորդ մի քանի տարիների հարկային ստուգումներից։ Դրանք կարող ենք այսպես բնութագրել, որ պոպուլիզմ էր իր մեջ միայն պարունակում, այսինքն տնտեսվարողների մոտ սկսվեցին լայնածավալ ստուգումներ, ստուգումների արդյունքում պայմանավորվում էին ճշգրտումներ էին ներկայացում հարկային մարմիններ ներկայացվող հաշվետվություններում, որը ցույց էր տալիս արհեստական շրջանառության աճ, բնականաբար իր հետ վերում էր մուտքեր պետական բյուջե, եւ այստեղից ենթադրվում էր, որ կամ ներկայացում էր առնվազն հանրությանը, որ ունենք տնտեսական աճ։ Այնինչ 2020 թվականի համար պետք էր ստեղծել նախադրյալներ, տնտեսական պոտենցիալ, որը չկար, եւ պետությունը այդ ազդակները պետք է ուղարկեր բիզնեսին, ուղարկեր պոտենցիալ ներդրողներին, որը այդպես էլ չարվեց։ Բայց մենք ունեցանք պատերազմ, կար համաճարակ, եւ դրան արդեն հաջորդեց համաճարակը, որը բնականաբար իր ազդեցությունը չէր կարող չթողնել, և այնուհետև ունեցան կառավարության ոչ ադեկվատ վերաբերմունք ու արձագանքը պանդեմիայի ժամանակատվածում տնտեսության վերաբերյալ։ Այնուհետև ունեցանք պատերազմ, բնականաբար այս ամեն ինչը ազդեցություններ թողնելու տնտեսական անկման վրա։ Եվ հետ պատերազմյան, հետ պանդեմիայի ժամանակահատվածում կառավարությունը շարունակում է նույն վարքագիծը, բնականաբար տնտեսական աճի ակնկալիք ունենալը ուղղակի միամտություն է։ Բայց ասում էին, որ 3% 3.2% տնտեսական աճ են կանխատեսում 21-ի համար։ Դե դա հնարավոր չէ։ Դե ասել այլ բանա, անել այլ բանա։ Եթե դուք հիշեք բոլոր ժամանակների գործող կառավարության հայտարարությունները, ապա դուք կտեսնեք, որ միշտ ինչ ասել են, արել են հակառակը։ Եվ ասել դեռևս չի նշանակում դա ապահովել։ Ինչի աշվին ապահովել։ Այսինքն հերթական պոպուլիզմ են դրսևորում, հերթական կեղծիքն են գերակրում բնակչությանը, և հույս ունենալ, որ Հայաստանում տնտեսության այս կառավարությունը առնվազն ունակ է տնտեսական պոտենցիալ ստեղծել, գրավիչ ներդրումային դաշտ ստեղծել, դա չի համապատասխանում իրականությանը։ Եվ շարունակում են այդ ասելը, եթե չեմ սխալվում, 6-ամսյա երկրի կամ տնտեսության վերականգնման ծրագիր են այժմ ներկայացրել։ Դրանք բարի ցանկություններ են, այսինքն գրվում են փաստաթղթի վրա, ներկայացնում են հանրությանը, մենք այս ձևաչափը որ գնանք ունենանք այս կանաչ եւ այլն եւ այլն, բայց եթե մենք դիտարկենք հիմնավորումները, ապա մենք կտեսնենք, որ զրոյից էլ ցածր մակարդակի վրա է գտնվում նրանց առաջքաշած թեզերը։ Այ օրինակ ունենք մենք տնտեսության զարգացման մոդել, ինչպես կարելի է տնտեսությունը զարգացնել, եւ
նույնիսկ հրապարակային հրավիրում ենք բոլոր տնտեսագետ մասնագետներին, բոլոր երկրի ապագայով մտահոգ անձանց քննարկելու, այսինքն մեր ներկայացրած ծրագրի վրա կառուցողական քննարկում կազմակերպելու, եւ եթե ունենք բաց թողումներ, որը որ չենք ներառել տնտեսական պոտենցիալի բացահայտման վերաբերյալ մեր թեզերում, պատրաստ ենք դա եւս ներառել։ Եվ դա տրամադրում ենք բոլոր կառավարություններին, էական չիում։ Մեր համար էական չի, ով կիրականացնի։ Մենք հիմնավորել ենք մեր կարծիքով միակ գործուն համակարգ եւ ծրագիրը, ինչից պետք է սկսել եւ որ պետք է ասնել։ Փորձել եք այդ ծրագիրը ներկայացնել ներկա կառավարությանը։ Այո, բայց ներկա կառավարությունը պետք է նույնպես հիաստապեսնեմ, որ ներկա կառավարությունը, այսինքն ծրագրի առաջին կետը ներկա կառավարության հերացում։ Այսինքն ներկա կառավարությունը միանշանակորեն դա չի կարող իրագործել, որովհետեւ ներդրումային միջավայրի բարելավման համար եւ տվյալ երկիրը որպես գրավիչ ներդրումային երկիր ներկայացնելու համար առաջին հերթին պետք է անվտանգություն, երկրորդը պետք է քաղաքական կայունություն եւ կանխատեսելիություն ու առնվազն ճշմարտախոսություն, արդարություն, ազնվություն կառավարության կողմից։ Այդ բոլոր հատկանիշները կառավարությունը չունի, այդ որակները չունի կառավարությունը։ Եվ պարբերաբար, երբ որ ստում են, դրանից հետո դժվար է հավատալ։ Այ Ռոքֆելլերը ասել էր մի անգամ, իմ հաշվապահ ինձանից գողացել է գումար, ոչ թե ես դրանից նեղվում եմ դրա համար, որ կորցել եմ, չգիտեմ, քանի միլիոն դոլար, այլ նեղվում եմ դրա համար, որ այլևս չեմ կարող վստահ լինել։ Եվ սա ներդրողների սովորական մտածելակերպ եւ վարկագիծ է։ Եթե ստում են նրա հաջորդ խոսքին, բնականաբար չեն կարող հավատալ։ Այսինքն այդ ծրագրի կյանքի կոչման համար առաջին բաղադրիչը ներկայիս կառավարության հերացումն է։ Տեսեք, պարոն Սարգսյան, մեր էկոնոմիկայի նախարարությունը, մասնավորապես նախարարը, վստահեցնում էր, որ միլիոնավոր դոլարների ներդրման փաստացի տվյալներ կան հետ պատերազմական վիճակում։ Ներդրումային իրավիճակը ինչպիսին, արդյոք դրանք կան, դրանք ինչ հաշվարկների վրա են արված։ Իսկ ուր են այդ ներդրումային միլիոնավոր դոլարները։ Եթե նախարարությունը երևի հարցնեք նախարարին, նախ էկոնոմիկայի նախարարը ոչ թե պետք է շարունակի պոպուլիզմը, այլ էկոնոմիկայի նախարարությունը պետք է 24 ժամ առանց քուն եւ դադար փնտրի եւ գտնի եւ բացահայտի մեր տնտեսական պոտենցիալային ռեսուրսները եւ դա բիզնես պլան կազմած վիճակով ներկայացնի ներդրողների սեղանին։ Եվ այդ կայունությունները, անվտանգային կայունություն, քաղաքական կայունություն, հարկաբյուջետային կայունություն, դրանք ապահովելով փորձել ներդրողներ ներգրավեն։ Եթե չեմ սխալվում, անցած տարի նույնպես թվարկում էին, որ ներդրումների աճ ունենք, ներդրումներ են պատրաստում գան 18 թվականից 19 թվականի ընթացքում նույնպես աննախադեպ ու ներդրումային բումի մասին էին խոսում, իսկ մենք ականատես եղանք դրան։ Կարծում եմ, սրանով արդեն ձեր հարցին պատասխանեցինք։ Այսինքն հիմա չկան ներդրողներ, ովքեր հետաքրքրված են եւ պատրաստ կլինեն անգամ հետ պատերազմական այս խախուլ վիճակում ինչ-որ բան անել։ Եկեք փոքր բացատրություն այսպես գտնենք։ Ինչ է հետաքրքրում ներդրողին։ Այսինքն եթե մենք չենք ձևակերպում այս հարցը, ինչ է հետաքրքրում ներդրողին, ապա մենք չենք իրավունք էլ չունենք ներդրողների մասին խոսելու։ Ներդրողները ցանկանում են նվազագույն ծախսերով առավելագույն արդյունքի ստացում։ Այսինքն ինչով ենք մենք գայթակղիչ, ինչով է մեր հանրապետությունը, մեր երկիրը ներդրողների համար գրավիչ, որպեսզի օրինակ տարածաշրջանային երկրներում ներդրումները թողնեն եւ գան Հայաստանի Հանրապետություն ներդրում անեն, կամ միատիպ մյուս երկրներում ներդրումները թողնեն, գան Հայաստանի Հանրապետություն ներդրումը կատարեն։ Եթե մենք վերցնենք բիզնեսի հաստատուն ծախսերը, գումարենք նաեւ իրացման վրա կատարվող ծախսերը, ապա մենք կտեսնենք, որ մենք մեղմ ասած այդքան էլ գրավիչ չենք։ Ինչ է պետք անել։ Այստեղ ամենամեծ կարևորությունը, ամենամեծ գործը ունի անելու կառավարությունը, իդեմս էկոնոմիկայի նախարարության, իդեմս ֆինանսների նախարարության։ Եվ նա պետք է համակարգված գրեն այդ ծրագիրը, այդ ծախսերը վերլուծեն եւ դրանց նվազման ուղղված քայլեր կատարեն, այսինքն պետությունը պետք է գործի դնի իր կարգավորիչ ֆունկցիան եւ կարգավորի այդ դաշտը եւ շահագրգռի ներդրողներին, որպիսի գումարները եւ նախ տեղական ներդրողների գումարները մնան Հայաստանի Հանրապետությունում եւ չարտահոսեն Հայաստանի Հանրապետությունից եւ արտասահմանյան ներդրումներ ներգրավեն։ Իսկ մենք եթե ականատեսենք եղել կառավարության գործելաոճին, ապա ամեն ինչ արվել է, որ կապիտալը արտահոսի Հայաստանի Հանրապետությունից, այսինքն կատարել է հակառակ գործողությունը։ Ես դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ եւ հիմնավորվածությամբ, դրանցից մի քանի օրինակներ թեվս բերեմ, դա մեկը օրինակ գույքահարկի օրենքի ընդունումն էր այն ժամանակահատվածում, երբ որ տնտեսությունը գտնվում էր անկման փուլում, դրանք բիզնեսին պիտակավորելը, անհարկի քրեական գործերի հարուցումները եւ այլն։
օրինակները բազմաթիվ են եւ բիզնեսներից մեկի հետ կապված, ամուրսարի հետ կապված անհասկացվածությունը ի վերջո դա էլ հաստատ ազդեցություն ունեցած կլինի։ Բնականաբար, շնորհակալ ես դեմ եմ հանքարդյունաբերության վրա տնտեսություն կառուցելու միանշանակորեն, բայց ամեն դեպքում եթե կառավարությունը ստանձնել է պարտավորություն եւ անորոշությունը ամենա տնտեսության համար ամենավատ զենքն է եւ եթե կամ հա կամ չէ, այսինքն կողմնորոշվեք, որնա ձեր համար ավելի կարևոր, ավելի արդյունավետ եւ ինչ արդյունք եք ստանալու։ Նույն ամուսարի հարցով թեկուզ կարելի է գրել մի edge-ում բացասական կողմերը, ինչ բացասական հետևանքներ կթողնի, մյուս կողմում գրել դրական կողմերը եւ դրանք համեմատել, արդյոք արժի բացել թե չարժի բացել։ Կարող է կառավարությունը մի օր տնտեսական եւ բնապահպանական թևերի հանձնախումբ ձևավորել, մի օր աշխատել եւ այդ պատասխանը գտնել։ Որպես կառավարությունը ունակ չի աշխատելու, այսքան բան։ Պարոն Սարգսյան, մենք ունենք տվյալներ, թե ինքանի գործող բիզնես է այս հետ պատերազմական վիճակում դադարեցրել իր գործունեությունը կամ որոշել, որ իր բիզնեսը ավելի հարմար անվտանգ միջավայր է տեղափոխում, օրինակ Վրաստան կամ մեկ այլ տեղ, հիացում է որևէ այլ երկիր։ Տեսեք, վաղ է դրա մասին խոսելը, որովհետև մենք ունենք խնդիրներ, այսինքն պանդեմիայի խնդիրը շարունակում է արդիական մնալ եւ ոչ միայն դա վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, այլ վերաբերում է աշխարհի բոլոր երկրներին։ Վիճակագրական տվյալներ չեմ կարող ասել, ինչքան կազմակերպություն է բացվել եւ ինչքան փակվել, ես բայց չեմ տիրապետում այդ տվյալներին, բայց կարող եմ իմ շփման շրջանակներում ասել, որ մտադրությունները բիզնեսը տեղափոխելու բազմաթիվ են։ Տեսեք, ձևավորվել է հետեւյալ նախատրամադրվածությունը։ Նախ տնտեսությունը ինչից է կազմված։ Տնտեսությունը ունի 4 խաղացողներ, 4 ագենտներ։ Դրանք բնակչությանն են, տնային տնտեսություններն են, այսինքն հիմնական սպառողները, կազմակերպությունները, այսինքն տնտեսվարող սուբյեկտները, ովքեր որ արտադրում են, այդ նույն բնակչությունն նաև աշխատավարձ է ստանում այս տնտեսվարող սուբյեկտներից։ Ունենք պետությունը, որ իր հարկերն է վերցնում եւ գնումներ է կատարում, եւ ունենք օտարերկրյա հատվածը, այսինքն ներմուծում արտահանում։ Եվ բնակչության տրամադրվածությունները միտված են արտագաղթին, արտագաղթելուն։ Այսինքն մարդիկ չեն տեսնում անվտանգային կայունությունը, մարդիկ չեն տեսնում երկրի հարատևումն ու հետագա զարգացումը եւ գերակշիռ մեծամասնությունը տրամադրված է արտագաղթին, նույնը կազմակերպությունները, բիզնեսները։ Անվտանգային, իհարկե, առաջնային անվտանգային ֆունդամենտալից ելնելով, մնացած հարկաբյուջետային կայունությունից, հետագա բիզնեսի կանխատեսելիությունից, երկրի հարատևման կանխատեսելիությունից ելնելով տրամադրված են բիզնեսը տեղափոխել։ Այսինքն մենք տնտեսության հիմնական մասնավոր խաղացողներին, եթե անդադ մղում ենք դուրս, պետությունը ինչ ֆունկցիա է ռեստը կատարելու։ Այսինքն ոչ ունի սպառող, ոչ ունի արտադրող, ումից է հարկը գանձելու, ում հետ է ինքը հարաբերվելու, ում նպատակն է ինքը իրականացնելու։ Եվ վիճակագրական տվյալները նույնիսկ եթե լինեին, ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ վաղ է ասել, բայց առաջիկա ժամանակահատվածում, երբ որ կբացվեն ճանապարհները, երբ որ մյուս պետությունները կբացեն ուրեմն իրենց տնտեսությունը ամբողջ ծավալով, ես ձեզ վստահեցնում եմ, որ խելքի չգալու դեպքում եւ գործունք հայլերը չձեռնարկելու դեպքում եւ բնակչությունը կարտագաղթի եւ ուրեմն բիզնեսները կտեղափոխվեն այլ երկրներ։ Գումարած դրան, բացի ուրեմն մեխանիկական նվազումից բնակչության, կարեւոր է նաեւ ծնելիության հանգամանքը, այսինքն մարդիկ տրամադրված են արդեն համոզությունների, տրամադրված են երեխան ունենալու, որովհետև չգիտեն ինչ է լինում։ Հաջորդ կարևորագույն ու պետության հետագա հարատևման սպառնալիք հանդիսացող հանգամանքը։ Դուք վստահ եմ լսած կլինեք դեպքեր, որ շատ դեպքերում մարդիկ գնում են ծննդաբերում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որպեսզի երեխաները ստանան քաղաքացիություն։ Մի մասը 5-6 տարեկանից տղա երեխաների դեպքում գնում են Ռուսաստանի դաշնություն ստանում են քաղաքականություն։ Այսինքն նմանատիպ հաշվարկների դեպքում մենք 10 տարի հետո չենք ունենալու բանակ զորակոչվող։ Եվ ինչի անելու սահմանամերձ գոտին։ Օրինակ, ինչի անելու նոյեմբերյանի տարածաշրջանը, ինչի անելու Բերդի տարածաշրջանը, ինչի անելու ամբողջ Սյունիքի տարածաշրջանը։ Պետության ամենատուժված, ուրեմն, հատվածը, որոնք որ առաջին հերթին այդ անվտանգային ֆունդամենտալի մասին, որ խոսում ենք, առաջին հարվածը վերցնողները ցամանամեր ցամանկի բնակիչներն են, ամենասոցիալապես խոցելի խավն են եւ պետության կողմից ամենաքիչ պաշտպանված խավն են, որոնք որ չունեն հնարավորություն, չունեն ծանոթություն, որպեսզի իրենք նույնպես իրենց զավակներին տանեն դրսում, չգիտեմ, քաղաքացիություն գրանցեն եւ այլն,
Այսինքն դուրս է գալիս, որ երեխան սահմանամերջ հատվածում ծնվելուց ինքը հավերժ դառնում է հայրենիքի պաշտպան։ Եվ միայն այդ մարդկանց հաշվին տնտեսություն կառուցելով, ի դեպ այդ մարդկանց նաև չոժանդակելով նույն գյուղատնտեսական ոլորտում, օրինակ, պայմանականորեն նորից եկեք նշենք, նոյեմբերյանի տարածաշրջանը մշակում է խաղող եւ անվտանգության զոնաները չկան գծված, այսինքն վախելով, չգիտեմ, 1 հեկտարի փոխարեն ինքը կարող է ինչ-որ կես հեկտար որպես այգի մշակել, հետագայում առաջ է գալիս ուրեմն վաճարքետ կապած խնդիրները, երբ որ մթերող կազմակերպություններն ասում են, մենք չենք վերցնում ձեր բերքը, որովհետև որակը լավը չի, կամ արհեստականորեն խնդիր են ստեղծում, որպեսզի արևի տակ արդեն քաղված բերքը փչանա, որ ավելի ցածր գնով վերցնեն, հիաստափում են մարդը, էլ չի ուզում զբաղվել այլևս գյուղատնտեսությամբ, չի ուզում բնակվել այդ տարածաշրջանում, եւ այսպես դատարկվելով, այսինքն Երևանը կարտագաղթի արտասահման, սահմանամերձ համայնքները կարտագաղթեն Երևան, կունենանք փոքր բնակության, այլևս տնտեսական պոտենցիալ չունեցող, այլևս Հայաստանի Հանրապետության հետագա գոյությունը վտանգված եւ մազից կախված պետություն։ Ես ոնց հասկացա, դուք տրամադրված եք այն կերպ, որ ներկայ իշխանությունները պիտի հեռանան։ Դա աքսիոմա է, դա նույնիսկ դա քննարկման ենթարկվում։ Արտահերտ ընտրությունները կօգնեն, որպեսզի ստեղծված անկայուն վիճակը հանդարտվի։ Գիտեք, այժմ մեր պետությունը գտնվում է հոգեվարքի մեջ, եւ շատ դեպքում հոգեվարքի մեջ գտնվելու ժամանակ արհեստական շնչառություն է անհրաժեշտ լինում, մինչև որ բուն բժշկական միջամտությունները իրականացնեն։ Արտահերտ ընտրությունները դեռևս շատ քիչ են, որովհետև կախված է նրանից, թե արտահերտ ընտրությունները ովքեր են կազմակերպելու, ներկայ իշխանությունները, թե ժամանակավոր կառավարությունը։ Նաև էական է, թե ովքեր են լինելու հաջորդ իշխանությունները։ Շատ էական է, ովքեր են լինելու հաջորդ իշխանությունները։ Այսինքն, եթե շարունակեն մնալ եւ ընտրվել ներկայ իշխանությունները, ձեր նշյալ խնդիրները շարունակելու են լինել։ Մնալ արդյական, նույնիսկ ավելի են վատանալու, որովհետև նրանք ստանալու են լեգիտիմություն եւս մեկ անգամ, եւ դրանով արդեն ձևակերպվելու է մեր ազգային նպատակները, այսինքն եթե գերակշիռ մեծամասնությունը ընդդրում է ներկայիս կառավարությանը, ինչ է դուրս գալիս, դուրս է գալիս, որ մենք հասարակության մեջ չունենք ազգային նպատակ ձևակերպած, այսինքն կարևոր է, որ գործող իշխանությունը մնա հանկարծ չփոփոխվի, ոչինչ որ երկրի սահմանները մաս-մաս մենք կտրամադրենք թշնամիներին, ոչինչ որ տնտեսությունը անկում կապրի, ոչինչ որ մեր գիտությունը ընդհանրապես կվերանա, կրթական համակարգը կվերանա, առողջապահական համակարգ չենք ունենա եւ այլն։ Մենք լեգիտիմացնում ենք այդ մտածելակերպը եւ դուրս է գալիս, որ ռացիոնալ մտածող մարդիկ թողնելու են եւ արտագաղթելու են, եւ հետագայում հույս ունենալ վերականգնել գիտությունը, հույս ունենալ վերականգնել տնտեսությունը արդեն կարծում եմ ճիշտ չի լինի։ Իսկ դուք տեսնում եք այլ իշխանություններ ընդդիմադիր դաշնում պայքարողներից որևէ մեկից։ Չեմ տեսնում, որովհետև այս պահի դրությամբ ձևակերպվել է շատ շատ բարդ իրավիճակ։ Նախ չեմ տեսնում բովանդակային հարաբերություններ, փոխհարաբերություններ։ Հիմա իշխանություն եւ ընդդիմություն դեպատը իջել է պլինտուսի ցածր մակարդակի, անձերին են վիրավորում, չգիտեմ ինչ անում, որևէ մեկը գործում ծրագիր դեռևս չի ներկայացել, եւ կարծում եմ նոր ուժը ձևավորվելու ժամանակ, երբ որ կներկայացնի, կձևակերպի նախ առաջին ազգային նպատակը, դրա հիման վրա կտա կպատասխանի հետեւյալ հարցերին. ի՞նչ է ցանկանում իմ բնակիչը իշխանությունից, ի՞նչ եմ ես ակնկալում իմ բնակչությունից, սրանք կստանան փաստաթղթի տեսք, նպատակները կձևակերպվեն, հիմնավորումները նպատակին հասնելու ճանապարհները կընդգծվեն, նոր այդ ժամանակ մենք կարող ենք հույս ունենալ երկրի պետության վերականգնման, որովհետև նա մանավանդ ներկայիս գործող ընտրական օրենսգրքով եւս մեկ անգամ ընտրություն կազմակերպելը, ի սկզբանե ասեմ, որ մենք դատապարտված ենք ձախողման, եւ եթե նոր իշխանությունները կան այդ իմ ասած հարցադրումները չիրականացրած, նպատակները չսահմանած, դուրս է գալիս նոր ձևավորված իշխանություն ունենալու է վստահության ձևավորման խնդիր։ Վստահություն ներդրողների աչքի առաջ, վստահություն գործող բիզնեսի աչքին, վստահություն բնակության աչքին, իսկ դրանք ժամանակահատված է պահանջում, իսկ մենք չունենք այլևս ժամանակ կորցնելու։ Չինացիները մի այսպիսի ասացված կունեն, որ լավագույն ծարտընկելու ժամանակը 20 տարի առաջ էր, հաջորդ լավագույնը այսօր է։ Մենք այսօր թողած մեր ծարտընկելու առաքելությունը, մեր համար առաջին գործը, մենք զբաղված ենք չգիտեմ ինչով։ Կառավարության հեռանալը այլ ընտրանք չունի, կառավարությունը անհապաղ պետք է հեռանա։ Այդ խնդիրն էլ այն է, որ նոր ձևավորվող իշխանություն չենք տեսնում։
կարծում եմ դիմադիրների մեջ չեք տեսնում այդ պոտենցիալը։ Խնդիրը կանում է նրանում, որ մենք չենք ձևակերպում առաջնային եւ երկրորդային խնդիրներ։ Դա առաջնային խնդիրը չէ, առաջնային խնդիրը կառավարության հեռացումն է, որովհետեւ մենք գիտենք, որ պատկերացրեք, մենք նստում ենք տրանսպորտային միջոց եւ գիտենք, որ վարորդը հարբած է, վարորդը նոր է սովորում վարել, վարորդը չի կարողանում վարել մեքենան եւ հստակ ուրվագծում է, որ մեզ տանում է, գլորում է անդունդ։ Եվ մեքենայի մեջ գտնվում է մարդ, որը ասում է, ես կարող եմ մեքենայի ղեկը թեքել եւ անդունդից թեքել դեպի այլ կողմ։ Եվ մենք ասում ենք, չէ, մենք քեզ չենք վստահում, թող ինքը վարի մեքենան։ Այսինքն հստակ է, որ մենք արդեն անդունդ ենք ասել։ Մենք այսպես ժամերի, օրերի կամ ամիսների հարց է պետության գոյությունը եւ պայթյունը, մեծ պայթյունը։ Դրա համար առաջնային հարցը նախ հեռացնել վարորդին։ Երկրորդ հարցը արդեն, միգուցե չկարողանանք, այո, միանգամից գտնել։ Միգուցե 1 տարի ժամանակավոր կառավարությունը հանրային ճնշումների տակ ստիպենք, որպեսզի իրականացնի այն գործուն ծրագրերը, որոնք որ մասնագիտական հանրության կողմից հիմնավորված կդնեն նրանց սեղանին, առնվազն կարող ենք ունենալ հույս, որ նրանք իրականացնեն որոշակի գործողություն, որտեղ ներկա կառավարությունը բազմից ենք ներկայացել, առնվազն մենք բազմից ենք ներկայացել առաջարկներ։ Չկա ընդհանրապես պատասխան։ Նույնիսկ չեն բարեհաճել կարդալ կամ միգուցե կարդացել են եւ չեն հասկացել ինչա գրված այնտեղ եւ ինչ պետք է անեն։ Բանակի հետ կապված հարցը, ինչ եք կարծում, ի վերջո հանգուցալուծվեց այս հարցը։ Կարծում եմ բանակի հետ կապված հարցը հանգուցալուծվեց, այո։ Այսինքն խնդիրը գլխավոր շտաբի պետի հեռացումներ, հեռացվեց նա, մնացած զինվորականները հանդիպեցին վարչապետին, նրանք ովքեր ի դեպ հենց հրաժարականի պահանջ դեմ ստորագրել էին, նոր գշուպետը շուտով կնշանակվի ու այսպես։ Եկեք այսպես ձևակերպենք հարցը, նայած թե բանակի հարցի ավարտ ասելով ինչ նկատի ունենք։ Այսինքն եթե բանակը կազմակերպելը եւ բանակի մարտունակությունը բարոյի հոգեբանական վիճակը վերջնականապես տապալելն էր, ապա այո, նպատակին հասան։ Չէ, բանակը թույլ չտա, որ քաղաքական գործընթացներին խառնվի։ Տեսեք, առաջացել է նախ բանակում իրավաբանական կազուս։ Այսինքն վարչական դատարանը դիմել իրավունքների վերականգնման համար գլխավոր շտաբի պետը, վարչական դատարանը դիմել գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը։ Կառավարությունը նշանակում է նոր գլխավոր շտաբի պետ, այնուհետև տեղակալները չգիտեմ եւ այլն, եւ եթե մենք ունենանք մեկ ամսյա ժամանակահատվածում վարչական դատարանի կողմից արդեն իսկ կայացած դատավճիռ, օրինակ վերականգնելու պաշտոնը վերականգնել, ինչ է լինելու։ Այսինքն մենք սրանով ասենք, որ բանակի հարցերը համարվում են լուծված, ապա չենք կարող ասել։ Կազմականդումը կարող ենք, բանակի հարցը լուծելը չենք կարող ասել, որտեղ մենք ունենք պարտված բանակ, մենք ունենք բանակում բարոյական հոգեբանական խնդիրների բարձրացման, մարտունակության բարձրացման, զինտեխնիկայով նորագույն ապահովման խնդիրներ։ Մենք այնքան շատ խնդիրներ ունենք բանակում լուծելու։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս աուդիտորների պալատի նախագահ տնտեսագետ Նաիրի Սարգսյանն էր։